Ողջույն բոլորին, Made in Armenian-ը կրկին եթերում եւ մենք դարձյալ ունենք հետաքրքիր հյուր։ Դավիթ Մնացականյանն է մեր հյուրը, ով արտադրում է Mount-ի արտադրանքը, որը իրենից ներկայացնում է թեյեր, խոտաբույսերով թեյեր։ Ողջույն սիրելի Դավիթ։ Բարի օր։ Շնորհակալ ենք ձեզ հայկական արտադրանքի համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Դավիթ ջան, նախ կուզեմ խոսենք մի փոքր բիզնես ճակատագրի մասին, քանի որ ես իմացա, ձեր ընկերը ձեզ համոզել է, ոգևորել է եւ դուք բիզնեսը սկսել եք, այնուհետեւ նա դուրս է եկել բիզնեսից եւ մինչ օրս դուք այդ բիզնեսն եք իրականացնում, արդյոք դա ճակատագիր է, ինչ եք կարծում։ Ճակատագիրը չգիտեմ, ես ավելի շատ հակված եմ այն գաղափարին, որ ամեն մարդիկ ստեղծում իր ճակատագիրը, բայց հա ճիշտ եք ասում, հենց դե պատմություն եղավ, ես ընկերոջս հետ անդադ հանդիպում էինք ու քննարկում էինք, թե ինչով կարող ենք զբաղվել ու մի անգամ սրճարանում նստած ենք, ասում եմ մի հատ այնպես բան եմ մտածել, որ սկսենք անել ու արևածաղիկի նման կծախենք ու արդեն Ռուսաստան ու քենք հասնենք ոստե հետևից հասնենք արտադրենք, այնքան զարգաց կլինի, այնքան պատվեր կլինի, ասեցի ինչ հա, ես չգիտեմ ինչ էի մտածում արդեն թե ինչ կլինի, մեկը ասում է դե արի թեյ արտադրենք։ Ես մտածեցի պայթակ, ասում եմ դե թեյ, ես ու թեյն ու թեյ սիրում եմ խմել, բայց թեյ արտադրել, ասենց սկսեցի սկեպտիկորեն մոտենալ, հետո այնքան ինքս ինձ համոզեց, ասեց, նստեցինք, քննարկեց, նույնիսկ ես չէի ուզում դրա մասին լսեի ընդհանրապես ինձ համար տարօրինակ գաղափար էր, դա առհասարակ, բայց այնքան ասեց, մինչև համոզեց ու սկսեցինք դրանով զբաղվել։ Շատ երկար ժամանակ մենք բրենդինգ էինք անում, packaging էինք անում, թե ինչ տեսք պետք է ունենա, հետո այդ ընթացքում նաև հունգն էինք ուզում հասկանալ, թե Հայաստանի որ տարածաշրջանից որ մարդից առհասարակ պետքա հունգի մթերում իրականացնենք։ Մոտավորապես 8-9 ամիս, մինչև 10 ամիս աշխատելուց հետո, 8-ից 10 ամիս աշխատելուց հետո ստացանք այն ամեն ինչ որ մեզ անհրաժեշտ էր, արդեն սկսեցինք արտադրություն իրականացնել։ Դավիթ ջան, գործարարները սկսում են բիզնես եւ ինչ որ մի հատ, չգիտեմ, մի ժամում ինչ որ լոգո են պատրաստում, ու ինչ որ ընկերներից ով կա, որ տուփ է պատրաստում, մի անգամից այսպես մեկին գտնում են, տուփերը պատրաստում են եւ մի փոքր sense ինչ-որ մի ժամանոց լոգոյով սկսում են իրենց բիզնեսը։ Արդյոք դա ճիշտ է թե ոչ, չէ՞ որ դուք ասեցիք։ Չէ, բնականաբար ճիշտ չի։ Ահա։ Եվ ինչպես մարդը կարող է այդ աստիճան մանրակրկիտ աշխատել բրենդի վրա եւ որքանով կախված է բիզնեսի հաջողությունը բրենդինգից։ Ինչքան մանրակրկիտ այդ հարցին մոտենաս, ինչքան մանրակրկիտ աշխատանք իրականացվի, այնքան բնականաբար ավելի լավ անհնար է հաշվի առնել բոլոր նյուանսները եւ մարդկանց վերաբերմունքը քո ապագա արտադրանքին։ Այսինքն դու չես կարող հաշվի առնել Պետք է վերցնես իմանաս առաջի համար, թե քո արտադրանքը ում համար է նախատեսված եւ ըստ դրա արդեն սկսես կառուցել քո բրենդը։ Հետեւաբար նաեւ արտադրանքը։ Ինչքան ես օրինակ անցյալ տարի մենք բրենդինգ արեցինք, նոր տուփեր ռեբրենդինգ արեցինք հինը եւ նոր տուփեր, նոր packaging ստեղծեցինք։ Դրա վրա աշխատել ենք անցյալ տարվա հունիսից սկսած եւ վերջացել ենք այս տարվա ապրիլին, եթե չեմ ապրիլի 4-ին արդեն հրապարակեցինք, որ վերջացել ենք։ Հիմա այս շուտով այդ նոր տուփերը կլինեն արդեն վաճառքում։ Ուզում եմ ասեմ, որ այդքան երկար ժամանակ մենք աշխատել ենք նոր տուփի պատետարման դիզայնի եւ առհասարակ բրենդինգի վրա։ Ճիշտ է, մոտավորապես մի ամիս պլյուս մինուս մի քանի օր մենք փորձեցինք անցյալ տարի սեպտեմբերից նոյեմբեր ընկած այդ հատվածում ունեցած վատ իրադարձությունների ժամանակ, բայց ամեն դեպքում բավականին երկար ժամանակ ենք աշխատել ու ամեն մի փոքրիկ դետալի վրա խորացել ենք, հասկացել ենք արդյոք դա ինչ ձևով է պետք անել, դա այս ձևով է պետք անել, թե այն ձևով, որ խանութում կամ տարակի վրա ապրանքի ինքը իրան առանց հավելյալ մարքեթինգային բյուջեի ծախի։ Իսկ անել բիզնես առանց մարքեթինգային բյուջեի շատ դժվար է եւ
դերևս այդքան էլ ճիշտ չի։ Լավ բրենդինգի, լավ պեքեջինգի առավելությունն է, որ այն գումարը, որ դու հետագայում ծախսում ես մարքեթինգի գովազդի վրա, ավելի քիչ կլինի, որովհետև երբ որ ապրանքը երևացող է, տարակի վրա մարդիկ ավելի շուտ կտեսնեն եւ ավելի շուտ կֆիքսեն, հետեւաբար նաեւ ցանկություն կառաջանա արագ գնել, այլ ոչ թե մի հատ պետք է երևացող ապրանք ունենաս, դրա վրա շատ մեծ գումար ծախսես, որ մարդիկ իմանան դրա մասին։ Եվ միշտ չի, որ լավ բրենդինգը եւ լավ պեքեջինգը վաճառով անեն, այդ էլ կա։ Շատ օրինակ է կարող որ բադ բրենդինգով, բադ պեքեջինգով ուղղակի կարողանում մարդիկ ծախել իրենց պրոդուկտը, որովհետև լավ հաշվարկել են, թե լավ պատկերացրել են իրենց վերջնական սպառողին եւ կարողացել են իրենց համար շատ լավ պատետավոր ստեղծել հենց կոնկրետ այդ խմբի, այդ սոցիալական խմբի մարդկանց համար։ Մենք գիշեր 18 թվականի հեղափոխությունից հետո մի հատ արևածաղիկի բրենդ ստեղծվեց, չգիտեմ ովքեր են արել, խզած մարդ էր, մազերով անարած, քարով կոճիկներով, սպորտային շորերով ու աղբակոծած արևածաղիկ էր շփում ու այդ հեղափոխության ու վրան գրադեր դուխ ու այդ արևածաղիկի բրենդը Ամերիկայում, Կալիֆոռնիայում շատ լավ վաճառվում է, որովհետև ամենայն հավանականությամբ իր թիրախին են իրանք խփել եւ կարողացել են գտնել այն մարդկանց սոցիալական խումբը, որոնք որ պոտենցիալ գնորդ կարող են հաղթել։ Բրենդինգը կարելի ասել հոգեբանություն է, այո, մարդկանց, որովհետև դու կարողանում ես հասկանալ, թե կոնկրետ այսինչ խավի մարդը ինչ աչքով կնայի այդ ապրանքին։ Չէ, ես մեզ չի ասի հոգեբանությունը, բրենդինգը ավելի շատ այդ հարցին ավելի ճիշտ կպատասխանեն բրենդինգի մասնագետները, քան ես, բայց ամեն դեպքում բրենդինգը իրականացնելու, բրենդինգ անելու պետք է հաշվի առնել ամեն ինչ, պետք է հաշվի առնել թե այդ թիրախային խմբի համար որ է տարվում է, թե ապրանքի գնային քաղաքականությունը, այսինքն ինչ գնային սեգմենտում ապրանքը վաճառվելու, թե դիզայներական աշխատանք, այսինքն անել գեղեցիկ դիզայն, այդ չի նշանակում, որ բրենդինգը հաջողված կլինի։ Անել լավ բրենդինգ, այդ չի նշանակում, որ լավ դիզայն է, իմ նախորդ ասացին էլի վերադառնում, բայց ամեն դեպքում դա հենց է։ Բնականաբար բրենդինգ անելուց դու նաև պետք է հաշվի առնես այդ մարդկանց, այսինքն քո պոտենցիալ սպառողի եւ թիրախավորված խմբի հոգեբանությունը։ Ինչ որ չափով կարելի է նաև ասել, որ հոգեբանությունը իր մեջ ներառում հոգեբանական ուսումնասիրություն, այն սոցիալական եւ այն սոցիալական խմբի ում համար նախատեսված է կոնկրետ արտադրանքը։ Բարի, եկեք խոսենք որակի մասին, արդյոք էկոլոգիապես մաքուր դաշտավայրերից է հավաքվում ձեր թեյերը, ինչպես եք այդ ամենը վերահսկում եւ ինչպես կարող եք վստահաբար շեշտել, որ ձեր մթերքը էկոլոգիապես մաքուր է եւ անարատ է մարդկանց առողջությանը առաջին։ Այստեղ ես մի հատ շատ կարևոր բան կուզեմ ասել, մեր արտադրանքը էկոլոգիապես մաքուր Պետք է հասկանալ, սկսենք նրանից, որ էկո, բիո եւ այդ մնացած այդ հոմանիշները իրանցից ինչ են ենթադրում։ Էկոլոգիապես մաքուր արտադրանք իրավունք ունի կոչվի մենակ այն արտադրանքը, որը սերտիֆիկացված է։ Այսինքն, ինչքան էլ մարդը տեղից վերկանացի իմ արտադրանքը էկոլոգիապես մաքուր է, բիո արտադրանք կամ նմանատիպ այլ բաներ, չէ, դա պետք չի, ճիշտ չի։ Այդ մարդուն հասնում է տուգան Հայաստանի Հանրապետության օրենքներին համապատասխան։ Քանի որ էկոլոգիապես մաքուր էկո արտադրանք, բիո արտադրանք, օրգանիկ արտադրանք համարվում է Հայաստանի Հանրապետություն, ինչպես նաև ամբողջ աշխարհում այն արտադրանքը, որը որ սերտիֆիկացված է համապատասխան մարմնի կողմից։ Ինչքան էլ դու մաքուր արտադրանք ունենաս, այսինքն դու պարտավոր ես ունենալ մաքուր արտադրություն, հետեւաբար նաև մաքուր արտադրանք։ Ավելի ոչինչ չօգտագործես, այսինքն կա գոստ, ՍՏ հայկական ստանդարտ կամ պետական ստանդարտ, որը որ վերահսկում է քո արտադրանքի պարունակությունը եւ արտադրման process ամբողջ ցիկլը։
ըստ դրա ինչ նախատեսված է դրանից ավել կամ պակաս բան իրավունք չունես անելու։ Այդ ամեն ինչի հետ մեկտեղ օրգանիկը նաև վերահսկում է արտադրանքի էկոլոգիապես մաքուր լինելը։ Մի խոսքով ասածս այն է, որ օրգանիկ արտադրանք չի կարելի անվանել, եթե օրգանիկ սերտիֆիկացում չունի, իսկ մենք օրգանիկ սերտիֆիկացում չունենք, եւ ես նույնիսկ անձնական վիրավորանքի նման մի բան եմ անցալում, եւ տեսնում որ տարբեր արտադրողներ ունենալով սերտիֆիկացում, կապ չունի թե արտադրողը, թե ցանկացած այլ ինչ-որ արտադրությունում աշխատող կամ ծեփականատերեր մարդիկ իրանց արտադրանքի վրա գրում են էկո, բիո, օրգանիկ։ Իմ օրգանիկ չի, ես ազնիվ եմ գտնվում ծառովի հանդեպ եւ ասում եմ, որ իմ արտադրանքը օրգանիկ չի։ Ճիշտ է, մաքուր է, հավաքում է այն տեղերից, որ տարածքները սերտիֆիկացում ունեն, բայց ես իմ արտադրանքը չեմ անվանում օրգանիկ, չեմ էլ անվանի, մինչև այդ սերտիֆիկատը չունենամ։ Այսինքն դուք ամեն դեպքում աշխատում եք օրգանիկի որակներին համապատասխան, բայց դեռևս ուղղակի սերտիֆիկատը չունեք։ Այո, կարելի է տենց ասել։ Այսինքն ձեր արտադրանքը ամեն դեպքում չի զիջում ուղղակի օրգանիկի փաստաթղթերի խնդիրը։ Չէ, ես տենց չէի ուզենա ասել, քանի որ էլի գալիս ենք այն իմ ասածին։ Եթե ես օրգանիկ սերտիֆիկացում չունեմ, չեմ կարող ոչ մի տեղ համեմատել օրգանիկ արտադրանք ունեցող ոչ մի այլ արտադրանքի հետ կամ թեկուզ նույն իմ արտադրանքը օրգանիկի սերտիֆիկատ ունենա եւ չունենա այդ տարբեր պերիոդների համար չեմ կարող համեմատել արտադրանքը։ Հետևաբար այդ կոնտեքստում ասեմ, կարծում եմ սխալ է։ Արտադրանքը բավականին մաքուր է, իր որակով բարձր որակ ունի, համապատասխանում է բոլոր ստանդարտներին, ինչ որ անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետությունում եւ ԵԱՏՄ երկրներում։ Եվ բնական է, ոչ մի քիմ եւ հոտ եւ ինտովող ոչ մի քիմիական բաղադրություն նյութ չկա արտադրանքի։ Իսկ հետևողական լինում եք, որ օրինակ հավաքվեն այնտեղից խոտաբույսերը, որտեղ որ մեքենաները չկան, քիչ են, բնակչություն, բնականաբար, այն խոտաբույսերը, որոնք որ վայրի հավաքով են ձեռքբերում, իսկ տեսականի մեջ ունենք նաև այնպիսիները, որոնք որ աճացվում են, կուլտիվացվող բույսեր, օրինակ նան։ Այդ բույսերը վայրի հավաքով ձեռքբերվող բույսերը բնականաբար հավաքում են այն վայրերից, որ ոչ կան խոշոր ճանապարհներ մոտակա մի քանի կիլոմետրում, ոչ էլեկտրական գծեր կան, ոչ գնացքի գիծ անցնում, այսինքն ոչ մի չկա բուսական բնությունը, այդ տեղերից մենք նոր հավաքում ենք մեր արտադրանքը, որից հետո շատ երկար վերամշակում անցնում, նոր արդեն սկսում ենք պատերազմական process-ներ իրականացնել։ Եկեք մեր գնորդներին մի փոքր այս ուղղությունը տանք, թե ինչից է առաջանում գինը հայկական ապրանքի, որովհետև շատ հաճախ են ասում, որ հայկական ապրանքը ավելի թանկ է, քան դրսի որևէ արտադրանք, չնայած որ դրսին դեռ ճանապարհ է անցնում։ Ես ուզում եմ, որ մի քիչ լուսավորենք, մարդիկ հասկանան, թե ինչու է հայկականը երբեմն լինում ավելի թանկ, եւ այդ խնդիրը ինչպես կարող ենք լուծել մեր հանրապետությունում։ Տեսեք, Հայաստանի Հանրապետությունը բավականին փոքր է։ Արտադրողները, ովքեր որ արտադրում են, իրանք էլ են փոքր, այսինքն համապատասխանում Հայաստանի Հանրապետության չափերի։ Տեսնենք մեր ոլորտում կան խոշոր խաղացողներ, ռուսական, եվրոպական ու այսպես ասած անգլիական։ Բրենդ անգլիական արտադրությունը Շրի Լանկայի թերեն, ծեր թերի մասին է խոսքը։ Իրանք բոլորը միջազգային խոշոր խաղացողներ են, որոնք որ ոչ թե ներկայացված են 1, 2 կամ 3 կամ 10 երկրում, այլ տասնյակ 50, 100, 150 երկրում կան։ Այդ նմանատիպ կազմակերպություն ինքը չի ձեռք բերում հումքը ուղղակի ինչ-որ մի սարից, ինչ-որ մի տեղից, ինքը ձեռք է բերում միանգամից աուկցիոններից։ Այսինքն ոնց են մարդիկ արժեքներ գնում, բիրժաներ կան, հատուկ բիրժաներ կան, որտեղ որոնց միջոցով մարդիկ արժեքներ են, թանկարժեք արժեքների բորսաներ կան։ Այդ բորսաներից ձեռք են բերում արժեքներ։ Հիմա օրինակ թեյ, սուրճ, չգիտեմ, նարինջ, ոսկի, մարդիկ նույնպես ձեռք են բերում այդ բիրժաներից, այդ բիրժաներում ամենացածրն է գինը։ Եվ խոշոր արտադրողները միանգամից գնում են
ու այդ բորսաներից ձեռք են բերում միանգամից մի քանի տասնյակ հազար տոննա հումք։ Այսինքն տարվա համար, պատկերացրեք, մի քանի ասենք 100 երկրի համար իրանք ձեռք են բերում հումք։ Չի կարող տեղական արտադրողը, որ առնում է տարեկան 2, 3, 10 մեծ մեքենա, բեռնատար մեքենա ապրանք, ունենա նույն գինը հումքի, ինչ ունենում է օրինակ Ռուսաստանում արտադրություն ունեցող խոշորագույն կազմակերպություններից մեկը։ Իր հումքը առնվազն մի քանի անգամ կամ ինչ-որ X% ավելի ցածր է։ Պլյուս Հայաստանում այդ փոքրիկ կազմակերպությունը, որ արտադրում է, բնականաբար ինքը մարդկային գործունեություն է այդտեղ ավելի շատ, այսինքն ձեռքի աշխատանքը ավելի շատ է, դա ինքնարժեքը ավելացրեց։ Իսկ դեռ ամբողջությամբ ավտոմատացված է արտադրանքը, ինքնարժեքը պակասեց։ Լոգիստիկան Հայաստանում բավականին թանկ է, ինքնարժեքը ավելացավ։ Այսինքն այն արտադրանքը, ինչ որ կգա օրինակ Հայաստան, ավելի թանկ է, քան կգա օրինակ Վրաստան, մեր հարևան երկիր։ Օրինակ Վրաստանում ունի ծով, բնականաբար ավելի էժան է դեռ ստացվելու, ճանապարհների խնդիր չունի, ավելի էժան է, այսինքն մի շարք ֆակտորներ կան, որոնք տեղական արտադրանքը դարձնում են ավելի թանկ։ Փաթեթավորումն էլ է բնականաբար մտնում արժեքի մեջ եւ էլի թանկացնում է ապրանքը։ Բնականաբար, բայց իրականում պետք չի վախենալ թանկարժեք փաթեթավորումից եւ թանկանոց բրենդինգից։ Ավելին ասեմ, Հայաստանը լինելով փոքր եւ ունենալով սահմանափակ ռեսուրսներ հումքի, այսինքն այն հումքը, ինչ որ մեր տեղականն է, մենք ունենք քիչ հումք, առհասարակ աշխարհում խոշոր եւ լավ խաղացող լինելու համար, մենք ունենք քիչ հումք, մենք չենք կարող մրցակցել, օրինակ ջրարտադրությունը Հայաստանում զարգացած է, հա, մենք չենք կարող մրցակցել մեր հարևաններից ոչ մեկի հետ։ Օրինակ Թուրքիան ունի ջրարտադրություն, շատ խոշոր ջիր արտադրող երկիր է, Ծիրանի ջիր։ Եթե չեմ սխալվում, առաջի հնգյակի մեջ էլ հենց մտնում է որպես ջիր արտադրող երկիր։ Մենք ինչ ուզում ենք անենք, ինչքան էլ ուզում ենք անենք, պետք է հասկանանք մի բան, որ Հայաստանը չի կարող ոչ մի ոլորտում մաս պրոդուկտի դեպքում լինել առաջատար քանակով։ Նույնիսկ որակով էլ արդեն չենք կարող։ Որովհետև երբ որ մենք ասում ենք, այդ ջիրը լավագույնն է, պետք է հասկանանք ինչ է նշանակում լավագույնն է։ Որովհետև հայի համար լավագույնը մի բան է, հայերը ունեն ինչ որ համային մի ընդհանուր պատկերացում հայ համար քաղցր, օրինակ Ծիրանի ջիրը լավագույնն է։ Ընդունեցինք հայերի համար դա լավագույնն է, բայց դա չի նշանակում, օրինակ ուզբեկի, ռուսի կամ ֆրանսիացու համար քաղցր Ծիրանի ջիրը էլի լավագույնն է կարող լինել։ Այսինքն դա պետք է մի հատ հասկանանք։ Որ ասում ենք մեր պրոդուկտը ամենալավն է, դա մի քիչ արդեն հայկական միֆերից է։ Ես չեմ ընդունում, որ լավագույնը այն, ինչ որ լավ կարելի է ծախել։ Եթե մենք չենք կարողանում լավ ծախենք կամ թանկ ծախենք, ուրեմն լավագույն անվանել մի քիչ սուբյեկտիվ է, ըստ ինձ։ Հիմա Հայաստանը պետք է ուղղակի մի հատ կարևոր բան անի։ Մենք պետք է, եթե ուզում ենք արտահանող երկիր դառնանք եւ տնտեսությանը գումար բերենք դրսից, իսկ դա մեր երկրի զարգացման ըստ ինձ հիմնական ուղղություններից մեկը պետք է լինի եւ կարևորագույն, ապա պետք է մենք արտադրենք քիչ, այս թանկ։ Եվ թանկանոց բրենդինգով, թանկանոց տուփերով եւ ամեն ինչ պետք է լինի թանկ։ Պետք է վախենալ թանկ արտադրանքից։ Հետևաբար, որ ասում ենք մեր արտադրանքը թանկ է, չգիտեմ, ներկրված թանկ էժան ավելի քան տեղականը եւ այլն, ես դրան ուժը նորմալ եմ վերաբերվում։ Ուրիշ հարց է, թե գնային սեգմենտ, ինչ գնային սեգմենտի համար այդ ամեն ինչը իրականացվում։ Շատ լավ, Դավիթ ջան, խոսում ձեր թեյերի տեսականու մասին, ինչ տեսակներ կան, մարդիկ որ տեսակները կարող են ձեռք բերել եւ որտեղից կարող են ձեռք բերել։ Որտեղից թերևս բոլոր ցանցային սուպերմարկետներից, պլյուս բավականին շատ խանութներ ունենք արդեն բակային ֆորմատում, մի քանի չենք սպասարկող սուպերմարկետներ, մոտակա սուպերմարկետից տարածում ենք, որ մոտակա սուպերմարկետից կարելի է ձեռք բերել։ Ունենք 9 տեսակի թեյ, 6 խոտաբույսերով, այդ թվում նաև մասուր եւ 3 տեսակի ծեր թեյ։ Խառնուրդներ ոչ երկուսն էլ ունենք, հիմա նոր տեսականին որ մշակվում է, եւս 5 խառնուրդ լինելու է։ Դրանք ամբողջությամբ խառնուրդներ են, մի քանի խոտաբույսից բաղկացած, իսկ հիմա հիմիկվա տեսականին ունենք համ խառնուրդներ, ունենք նաև առանձին single տարբերակներ, այսինքն
թե որի մեջ մենակ օրինակ ուրցա կամ դակտա։ Արդյոք դուք հետազոտություն անցնում եք, թե կոնկրետ որ խոտաբույսը ինչին է օգտակար, ինչ է իր մեջ պարունակում, թե ուղղակի ժողովուրդը գիտի, թե արդեն որը ինչի համար է եւ գնում խմում է։ Հետազոտություն կատարում եք ու մագնշում կատարում եք ձեր կատարած հետազոտության հիման վրա, թե ուղղակի գրվում է, որ սա ուրց է, ավանդական մարդիկ գիտեն օրինակ սա ինչի համար է եւ վերջ։ Այդ մի քիչ արտադրողի նախասիրություններից է գալիս, թե ինչ մակննշի այդ ֆորմատով, այսինքն իրա մոտ մակննշի, որ ուղղը ինչ որ բաներին օգուտ է, թե չգրի։ Օրինակ ես չեմ ուզում դիրքավորեմ թեյերը, մանկի թեյերը որպես բուժական տեղաբույսեր, այլ ես ուզում եմ, որ այդ թեյերը եւ դիրքավորում եմ այդ թեյերը որպես ժամանց, այսինքն դուք ոնց եք սուրճ կամ թեյ խմում, չէ՞։ Ոչ մեկ թեյը չի խմում, ձեր թեյը չի խմում, գիտեմ, սպիտակ թեյը չի խմում երիտասարդանալու կամ առույգանալու կամ չգիտեմ ինչ որ բանի համար, կամ նույնը սուրճը չեն խմում ինչ որ բուժական նպատակներով խմում, ուղղակի ժամանցի համար կամ որովհետև ուզում եմ։ Նույն լոգիկանով ես հետապնդում եմ այդ խոտաբույսերի թեյերի արտադրության մեջ, այսինքն նպատակ չունեմ որևիցե կերպ բուժական ինչ-որ կոմպոնենտ մտցնել դրա մեջ։ Այո, երբ որ մենք խառնուրդները ստեղծում ենք, բնականաբար հաշվի ենք առնում, ուսումնասիրում ենք խառնվող խոտաբույսերի կենսաբանական ակտիվ նյութերը, որ իրար համապատասխան են, այսինքն կլինի մի խոտաբույսը օգուտ տա մի բանի, մի համակարգի օրգանիզմի, իսկ մյուսը դրան վնաս տա։ Այդ դեպքում բավականին սխալ կլինի ինչ-որ խոտաբույսեր, հակասող խոտաբույսեր իրար խառնելու ու ավելի շատ վնաս կտան։ Մենք դիրքավորում ենք մեր թեյերը որպես ժամանցի ջերմ ընտանեկան միջավայրում օգտագործվող մի product, որը հաճելի հիշողություններ կպարգևի ձեզ եւ լավ ժամանակ կապահովի, համեղ ժամանակ կապահովի։ Բայց Միևնույն ժամանակ այդ ամեն ինչը բուժական է եւ կարելի է օգտագործել, այսինքն եթե գիտեք օրինակ ուղղը սրտանոթային համակարգին է օգուտ կամ չգիտեմ օրինակ ծաղվեստամոթային տրակտին է օգուտ, ապա կարելի է նաեւ այդ տարբերակով օգտագործել, բայց ամեն դեպքում մենք դրա վրա շեշտ չենք դնում։ Խառնուրդները ստեղծելիս մենք անպայման հաշվի ենք առնում օգտագործող բույսերի կենսաբանական ակտիվ նյութերը։ Այսինքն օգտագործում ենք խառնուրդների մեջ ունենց կոնկրետ մի խառնուրդի մեջ օգտագործում ենք այնպիսի բույսեր, որ մեկի մյուսի նկատմամբ ակտիվ ռեակցիա չտա։ Այսինքն ունեն չլինի, որ մի բույսը կենսաբանական ակտիվ նյութերը, կաները, կենսաբանական ակտիվ նյութերը իրար չհակասեն։ Խնդիր, երբ որ մարդ խմի, չգիտեմ, ալերգիա չառաջանա կամ ինչ-որ վնասակար կողմեր չունենան այդ խառնուրդները։ Դավիթ ջան, սկսնակ գործարարների համար մի մոտիվացնող հարց եմ ուզում տալ։ Ձեր բիզնեսը, որ սկսել եք, ինչպես եք վաճառքը իրականացնում, ինչ քանակներով ու հիմա քանի խանութում ու ինչ աստիճանի տարածում ունի ձեր բիզնեսը, ձեր վաճառքները եւ արդյոք այդ ամենի համար հարկավոր է եղել ինչ-որ վարկ վերցնել կամ գրանտ շահել, թե փոքր քայլերով հնարավոր է աճեցնել եւ առանց որևէ պարտքի տակ խրվելու ունենալ նորմալ բիզնես ու տարածվել հանրապետությունով մեկ։ Հայաստանում մարդկանց թվում է, թե առհասարակ ինձ էլ այդ ժամանակի, երբ որ ես նոր էի սկսում, ինձ էլ էր թվում, թե թեյերի արտադրությունը եւ խոտաբույսերով թեյերի արտադրությունը հատկապես բավականին էժան եւ հետ կազմակերպող գործ է ու կարելի է շատ հանգիստ ամեն ինչը կազմակերպել, էժան սկսել ու արագ ծախել։ Իրականում դա տենց չի։ Եվ շատ բարդ է ամբողջ արտադրական process-ը, որովհետև երբ որ դու սկսում ես արտադրությունը, նոր հասկանում ես, թե ինչ առանձնահատկություններ կա արտադրական process-ում, վաճառքում, մարքեթինգում։ Քիչ սկսել, քիչ գումարով սկսել, ցա միշտ էլ կարելի է։ Ուղղակի պետք է հասկանաս, որ քիչի դեպքում համապատասխանել գումար է ստանալու կամ չէ ստանալու։ Կա ծախսերի մինիմալ շեմ, երբ որ այդ շեմը տանցում ես, հետո նոր դրանից հետո արդեն սկսում ես գումար աշխատել։ Դու պետք է հաշվի առնես, օրինակ քո արտադրական ծավալի, աշխատողների քանակի եւ առհասարակ ամսական մինիմալ ծախսերի դեպքում ինչքան պետք է վաճառք ունենաս, որ այդ ծախսերը փակես, պլյուս գումար աշխատես։
Բայց քիչով սկսել միշտ էլ կարելի է, եթե ես ասեմ, ինչքան շատով է սկսում, այնքան ավելի արագ է գործը առաջ գնում եւ ավելի արագ է ամեն ինչ տեղի ունենում։ Օրինակ, մենք երբ որ սկսում էինք, մեր սեփական միջոցներով ենք ամեն ինչ արել, գրանտի չենք դիմել, վարկի չենք դիմել, ոչինչ չենք արել, բայց թերևս հիմա ասես մտածում եմ, որ սխալ ենք արել։ Երևի պետք է լիներ վարկի դիմել, որովհետև համ մեծ գումար միանգամից կներդնեին, համ էլ պատասխանատվությունը, երբ որ դու վարկ ես վերցնում, մի քանի անգամ ավելի շատ է լինում, այդ դեպքում մոտիվացիան էլ է լինում, հանկարծ ասենք, չգիտեմ, գրավա ինչ որ գրավ ես դնում, այդ գրավադրված իրը կամ գույքը չկորցնես, ու աշխատում ես մի քանի անգամ ավելի շատ եւ ավելի էֆեկտիվ։ Չէ, բնականաբար իր դրական արդյունքները բերում։ Չէ, փոքր գումարով միշտ կարելի է սկսել ինչ-որ դիմա։ Ուղղակի պետք է ճիշտ ամեն ինչը կառավարել եւ ճիշտ կառավարել գումարը, որպեսզի ճիշտ արդյունք ստանալ, ոչ թե դոպես միտեղ։ Իսկ առաջատար երկրներում էլ են վարկերով բիզնեսներ անում, թե դա միայն Հայաստանում է, քանի որ այստեղ վիճակը այնքան էլ լավ չի։ Չէ, այդ բոլոր տեղերում է, ու սխալ է, եթե նույնիսկ վարկով չի։ Ես բազմաթիվ օրինակներ կարամ բերեմ, որ մարդիկ առհասարակ վարկ են վերցնում ամեն ինչի համար։ Վերջերս մի քանի օր առաջ էլ հենց աչքից մի հատ հոդված ընկավ, որը ասում էր, որ աշխարհի ամենահարուստ մարդիկ այդ IT գիգանտների տնօրենները Իլոն Մասկներ, այսինքն լավ անուններ չտամ, շատ աշխարհի ամենահարուստ մարդիկ ապրում են վարկով, որովհետև այդ վարկի ու կոնկրետ Ամերիկայում վարկի տոկոսներն ավելի ցածր, իրանց հաշվապահարության տեսանկյունից, փոխանցելու տեսանկյունից ավելի ձեռնտու է վճարել մի քանի տոկոս վարկի տոկոսը, քան վճարել շահութաբաժին ստացած աշխատավարձից, այսինքն հարկեր վճարել աշխատավարձից։ Առհասարակ գրավը նորմալ երևույթ է ու կարծում եմ գրավից պետք չի վախենալ։ Բոլոր արտադրողները թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս ամեն ինչ անում են վարկով են անում։ Դա ոչինչ հետ կապ չունի, այսինքն եթե դու վարկ ես վերցնում, այդ չի նշանակում, որ կազմակերպության գործերը այնքան վատ է, որ դու ստիպված պետք է գնաս վարկից վարկ վերցնես, չգիտեմ, հայաբարիացնում չէ, դե օգուտի տակ ճռնում եմ, ասած ինչ-որ, բայց չէ, իրականում հանրապես կապ չունի եւ վարկ վերցնելը շատ նորմալ բիզնես պրակտիկա է ու չի հակասում ընդհանրապես հաջողակ բիզնես ունենալ գաղափարի առասարակ։ Ինչ կասեք ռիսկերի մասին, չէ որ գոյություն ունեն տարբերակներ, տեսեք օրինակ հողերը կորցրեցին մարդիկ, որի վրա վարկով ինչ-որ գործ էին արել, չէ։ Բիզնեսը առհասարակ իրանից ենթադրում է ռիսկ։ Բիզնեսը եթե դու պատրաստ ես բիզնեսով զբաղվել, ուրեմն պետք է պատրաստ լինես նաև որոշակի ռիսկերի։ Արդեն պետք է գնահատես այդ ռիսկերից ինչքանն է, որ քո համար ավել է կամ ինչքանին կարաս ինչքան չափաբաժին է, որ պատրաստ ես ռիսկի դիմես։ Եթե դու պատրաստ ես առհասարակ ռիսկի դիմես, ավելապա գնաց ինչ-որ ուրիշի մոտ աշխատավարձով աշխատես եւ ստանաս, չգիտեմ, մի քանի 100,000 դրամ կամ ինչ-որ ինչ գումար։ Ու ապահովված լինես բոլոր ռիսկերից։ Եթե դու լավ մասնագետ ես, ժամանակի ընթացքում կարիերայի աճ ունենաս, հետեւաբար նաև ֆինանսական միջոցների աճ կլինի։ Եթե չէ, ապա ինչ որ մեր իրականությունն է։ Ինչ մասնագետ, այսինքն լավ է դրա մասնաճած։ Եթե դու լավ մասնագետ ես, ապա կարող ես լավ բացատրվել ու ռիսկեր ընդհանրապես չունենալ։ Եթե պատրաստ ես ռիսկի դիմել, կարող ես նաև բիզնեսով զբաղվել։ Դրանով իսկ տարբեր։ Այսինքն չի նշանակում, որ անտեղի տեղը եւ հիմարություններ պետք է անի մարդ ու անտեղի տեղը ռիսկի դիմի դիտակցելով, որ այդ գործը ինչ որ ուզում անի, առհասարակ չի աշխատի։ Ով պետք է ռիսկի գնա եւ ով ռիսկի չպիտի գնա, այսինքն այն մարդը ով կրթված է բիզնես առումով, ունի գիտելիքներ, չէ, ինչ տեսակի մարդիկ կարող են գնալ ռիսկի եւ ում ուղղակի անթույլատրելու ռիսկի գնալ։ Այստեղ կրթված չկրթվածը ցավոք սրտի, այսինքն չգիտեմ ցավոք սրտի թե ոնց, բայց կրթված չկրթվածը ընդհանրապես կապ չունի ռիսկի գնալ չգնալու հետ։ Ռիսկի գործոնը վերջնական չափորոշիչ չի, թե մարդը բիզնեսով կարող է զբաղվել, թե չէ։ Բիզնես հոտառությունն է ամենակարևորը,
մեր իրողության մեջ կան շատ հարուստ մարդիկ, որոնք ընդհանրապես կրթություն չունեն, կրթված չեն, լեզուների չեն տիրապետում, տնտեսագիտության հիմնական ինտերեսին ոչ մի կանոնի չեն տիրապետում, բայց ունես բիզնես են անում, որ ամբողջ Հայաստանով կամ Հայաստանից դուրս շատ մեծ կարողություններ են կարողացել դիզել, մենակ մի բանով, որ իրանք կարողացել են, այսինքն այդ բիզնես օտարությունը իրենք ինչ անեն, ոնց անեն, որ գումար աշխատեն։ Գիտելիք ունենալը ռիսկայնությունը պակասացնում է, այդ միշտ հենց է, այսինքն ավելորդ գիտելիքը ավելորդ երբեք չի լինում, ու ինչքան շատ գիտելիք ես ունենում, այնքան ռիսկայնությունը պակասում է։ Բայց միևնույն ժամանակ ես sense մի հատ բան իմ փորձից եմ եկել ասել եմ դրան, որ ինչքան շատ ես նաև ռիսկեր հաշվի առնում, այնքան այդ բիզնեսով կոնկրետ ինչ-որ նոր բանով զբաղվելու ցանկություն չէ։ Միշտ դու ավելի վատ ես սկսում պատկերացնել եւ այդ ռիսկից վախից զգացողությունը ավելի շատանում է ու ուզում ես դրանով չզբաղվելու այլ։ Ուզում ես հաշվարկել բավականին բոլոր տարբերակները, այսքան փոքր աշխատեն, բավական չաշխատեն, տոկոսը բայ սենենեն, ու արդյունքում ստացվում է որ դու ոչինչով էլ չես զբաղվում, որովհետև այդ վախի զգացումը ասես վեր է գտնվում մնացած ամեն ինչից ու ուզում ես չզբաղվել բիզնեսով։ Արտադրողը կարող է ազդել շուկայի մտածելակերպի վրա, մարդկանց մտածելակերպի վրա, որ դուք օրինակ արտադրում եք թե եւ մարդիկ ընտանիքում սովորություն չունեին թե խմելու, բայց ձեր թեյը այնքան լավն է եղել կամ դուք այնքան լավ եք մարքեթինգային արշավ արել, իրենք որոշել են սկսել այսուհետ խմել ձեր թեյը։ Բնականաբար, հենց այսինքն եթե դու, այսինքն կոնկրետ թեյի պարագայում մեր մոտ մի կազմակերպություն չեմ կարծում, որ կարողանա այդքան ռեսուրս օգտագործել, որպեսզի ընդհանուր հասարակության վարվելակերպ, այսինքն սովորություն փոխի, բայց առհասարակ մեր իրողության մեջ կան շատ ու շատ օրինակներ, որոնք որ մինչև իրենց ծառայություն կամ պրոդուկտը շուկայում ներկայացնելը չի եղել այդ պահանջարկը, բայց առաջարկի ձևավորումից հետո նաև պահանջարկն է ձևավորվել։ Շատ դեպքեր կան, ուղղակի հիմա եթե ես անուններ ասեմ, չգիտեմ ինչքանով ճիշտ կլինի։ Շատ հաճախ առաջարկից հետո նոր պահանջարկն է ձևավորվում։ Խոսենք բարդություններից, ինչ դժվարություններ ունի թեյի արտադրությունը եւ արդյոք բոլորը կարող են թեյ արտադրել։ Եթե բոլորը սկսեն թեյ արտադրել, Հայաստանում բնություն չի մնա։ Սկսենք տեղից, իսկ խնդիրը ինչու՞մ է կայանում։ Բարդությունը այն է, որ երբ որ մենք վայրի հավաք է իրականացվում, բնականաբար ինչ-որ չափով բնությանը վնաս է տրվում։ Ցավոք սրտի վերջի շրջանում, երբ որ COVID-ը սկսեց, այն մարդիկ, ովքեր որ պետքա գնային արտասահման արտագնա աշխատանքի, մնացին Հայաստանում, ուզած ինչ-որ մի բանով պետք է իրենք զբաղվեն։ Ամենահեշտը ինչն է, բարձրանալ ծառեր եւ հավաքել այն ինչ որ ձեռքի տակ լինում է, ինչ անում բնականաբար խոսք։ Ու դրա արդյունքում այն պատճառով, որ մարդիկ առանց իմանալու թե ոնց պետք է այդ վայրի հավաքը իրականացնեն, մենք հիմա կանգնել ենք շատ դուրս բնապահպանական խնդրի առաջ։ Շատ խոտաբույսեր կան, որոնք որ արդեն վտանգված են կամ կարմիր գրքում են։ Իսկ այն մարդիկ, ովքեր շեշտում են, այն մարդիկ, ովքեր որ չեն իմանում ոնց է պետք է վայրի հավաքը իրականացնել, ուղղակի հավաքում են արմատով։ Արմատախիլ են անում, դե ինչ են արմատախիլ անում, հեշտ է, արագ է ու քանակը շատ է։ Այնինչ պետք է ասենք ամեն բույսից 20-30% հավաքես, մի տարի հավաքելուց հետո հաջորդ տարի նույն տեղում չպետք է հավաք իրականացնես։ Ինչ-որ sense շատ բաներ կա, առանձնահատկություններ կան, որոնք իրանք ուղղակի չեն տիրապետում։ Ես էլ կարա մեղադրես։ Հետևող մարմինն չի հետևում, որ այդ ամբողջ process-ը ճիշտ իրականացվի կամ իրականացվի թե չիրականացվի։ Հետևաբար ստացվում է վնաս է տրվում բնության, այդ ամենամեծ վնասը, այդ պայդրության, դժվարությունը մնացած ամեն։ Իսկ ինչ խնդիրներ կան գյուղացիների հետ կապված եւ ինչ կուզեք փոխանցել այն մարդկանց, ովքեր հավաքում են թեյերը
ովքեր ձեզ տրամադրում են, ինչ խնդիրների եք բախվում նրանց հետ աշխատելիս։ Բնականաբար մենք աշխատում ենք փորձ բռնել այն մարդկանց հետ, որ ճանաչում ենք, ովքեր համապատասխան գիտելիքներ ունեն, ու այդ մարդկանց հետ, այսինքն որոշակի չափով ռիսկայնությունը պակասացնում ենք բնությանը վնաս հասցնելու ու մինիմալ վնաս են հասնում կամ նույնիսկ որոշակի դեպքերում նույնիսկ վնասը չեն հասնում այլ օգուտը։ Իվացում թվում է, որ եթե ինքը ունքը տալիս է քեզ X գումարով, իսկ դու ծախում ես այդ փաթեթավորած տեսքով արդեն ծախում ես X անգամ 10 օրինակ, ապա այդ X անգամ 10-ը քո գրպանն ամբողջությամբ մտնում եւ չեն պատկերացնում, որ դու ունես շատ ու շատ ծախսեր, դու կորուստ ես ունենում արտադրության ընթացքում, որակի կորուստ կարող է լինի հետեւաբար նաեւ ինքնաճեքի ավելացում, տպագրություն, չգիտեմ, հազար ու մի հատ այլ ծախսեր կա լինի, աշխատող ես պահում, հարկ ես տալիս այդ ամեն ինչի համար, խոսանքի փող ես տալիս, որը բավականին մեծ գումարով Հայաստանում բավականին թանկ է, չգիտեմ, շատ sense բաներ կարող է լինի, որ իրենք չեն պատկերացնում, ու երբ որ գալիս են օրինակ շատ հաճախակի զանգում են տարբեր տեղերից եւ առաջարկում են հում ձեռբերել իրենց մոտում, բայց չեն հասկանում, որ ու բարձր գին են ասում։ Իսկ բարձր գինը մեր արտադրանքի դեպքում դեռնտու չի, որովհետև մենք չենք արտադրում այն իմացած թանկանոց արտադրանքը, այսինքն դարակաշարի վրա չի լինում մի քանի հազար դրամ, այլ ընդամենը 550 դրամով է վաճառվում մեր թեյերը, ինչը բավականին նորմալ եւ հասանելի գումար է։ Հետևաբար բոլորին կարող թվա, թե չգիտեմ, շատ մեծ գումարներ կարելի է աշխատել արտադրողին բարձր արժեքով հումք վաճառելով։ Հատկապես, երբ որ այդ հումքը ինչ-որ իրանք առաջարկում են, ոչ միշտ է լինում բարձր որակի, կամ համապատասխան այն որակին ինչ գնի իրանք առաջարկում են իրանք ձեռք բերել այդ հումքը։ Ոլորտը ամեն դեպքում առավելություններ ունի, որ դուք դրանով զբաղվում եք, ես կուզեի նշեք առավելությունները։ Առավելությունները Ես կարող եմ բարդությունները նշեմ ոլորտի, առավելություններ, բոլոր ոլորտներն էլ իրենց առավելությունները ունեն։ Չի կարելի ասել, որ մի ոլորտ առավելություն ունի, չէ, մյուսը չունի։ Առավելությունն է, որ դու աշխատատեղ ես ստեղծում քո երկրում ինչ-որ գործ ես փորձում անել։ Ամենակարևոր առավելություններից է, թե մնացածը արդեն աշխատանքի ընթացքում ինչ կլինի, ոնց կլինի, այդ արդեն մենակ ժամանակը փորձանք տալիս։ Ինչ է կարծում հնարավոր է արդյոք Հայաստանում բոլոր թեյարտադրողները միավորվեին ու մի հատ ինչ-որ մի բրենդ, մի արտադրանք ստեղծեին, որը արտահանելու դեպքում բավականին լուրջ Հայաստանին կհասցնեին, թե ուղղակի հայերը ընդունակ չեն միավորվելու ու իրենք ես վիճակով էլ միջավերջ գնալու են։ Առաջինը դա մի քիչ բարդ հարց է, հիմա մենք փորձում ենք թեյ արտադրողների ասոցիացիա հիմնել եւ նմանատիպ հարց մեր մոտ քննարկումների ժամանակ եղել է, նույնիսկ կարծեմ մեր արտադրողներից մեկին հենց առաջարկել է եղել, որ այդ մարդը կոնկրետ արտադրողը հավաքի մնացած արտադրողներին եւ մի բրենդի տակ, այդ առաջարկողի բրենդի տակ ինչ-որ նմանատիպ բան արվի, բայց կարծում եմ մեկ շուտ է, երկուս պետք չի, որովհետեւ այդ նմանատիպ բան անելու համար շատ մեծ գումարներ է պետք ներդնել ամբողջ աշխարհում այդ բրենդը ճանաչելի դարձնելու համար, իսկ այս գումարներ չեմ պատկերացնում, որ ինչ-որ մեկը պատրաստ լինի ծախսի, այսինքն պետական աջակցություն պետք է լինի, պետական աջակցություն դեռևս այդ մակարդակի չկա։ Հայաստանում կլինի թե կապ չունի ոլորտը, կլինի սուրճ, թեյ, գինի, թե չգիտեմ չի, կապ չունի ընդհանրապես այդ ոլորտը, կարծում եմ Հայաստանում դեռևս շուտ է նման բանի մասին խոսալը, որովհետև եթե նույնիսկ սեներ ինչ-որ ոլորտում, որոշ ժամանակ հետո միանշանակ ինչ-որ կոնֆլիկտային իվան լինելու է։ Կոնֆլիկտային պարտադիր չի, որ դա կապված լինի փողի հետ, կարող լինի, չգիտեմ, որակի տարբերություն, արտադրական process-ների տարբերություն, ինչը իրանից բերել է մի շարք այլ խնդիրների, այդ նաև որակի, հետևաբար նաև կոնֆլիկտային սիտուացիա կստեղծի։ Թվում է դեռևս իմաստ չունի Հայաստանում նման բանի մասին մտածել։ Ինչ բան, եթե մի արտադրող այնքան հզոր լինի, որ ուրիշների մոտ իր ուզած որակով եւ ստանդարտով պատվիրի արտադրանք։
այսինքն private label տարբերակով ես չէ իմ գոլեգաներից որ ինչ-որ մեկ այնքան հզոր է որ ինձ դա պատվի ասի գիտես ինչ եղբայր իմ բրենդով ուզում եմ արտադրեմ եւ դրա համար պատրաստ եմ քեզ վճարեմ այսքան գումար կամ հումքը տան կամ հումքը դու ճարի ես դրա համար վճարեմ դու արտադրի ինձ համար ուրիշ բան է որովհետեւ դիմացինը արդեն քեզ վճարում է ու դրա դիմաց իր ուզած որակին համապատասխան պետք է արտադրանք տաս բայց եթե բոլորը միավորվեն եւ հավասար իրավունքներով սկսեն ինչ-որ մի բան արտադրել, դա կարծում կոնֆլիկտի բանին։ Կա նման դեպք, որ գիտեք, դրսում նման բան անում են, մի քանի արտադրողներով միավորվում են եւ այլն։ Նման դեպքեր դրսում արվում են, այսինքն զուտ մեր հայկական բնավորությունից ելնելով է, որ մեզ մոտ չեն միավորվում, թե ձեր ասած զուտ ֆինանսների խնդիրն է։ Չեմ կարող ասել չեմ հետաքրքրել դրսում անում թե չէ կարծում կլինի դες բարձր մեխանիզմը Ինչի կարիք ունի Mountain եւ ինչ է պետք ձեզ կոնկրետ որ օրինակ որոշ մարդիկ միգուցե ունեն եւ կարող են օգտակար լինել Գումար ներդրում այդ ամենակարևոր բանն է գործարարի համար եթե գումար կա մնացած ամեն ինչ կարելի է գտնել հայթայթել եւ ստեղծել վերջի տարբերակով եթե գումար չկա արդեն ամեն ինչը բարդանում է Նոր շուկաներ ձեռք նոր արտադրանք ստեղծելու համար այդ ամեն ինչի համար գումար անհրաժեշտ իսկ քանի որ նոր գաղափարները միշտ կան զարգանալու տեղ միշտ կա ու ինչքան շատ գումար ներդնես այդ ամեն ինչի մեջ այնքան բնականաբար ավելի արագ ամեն ինչ տեղի կունենա դրա համար գումար անհրաժեշտ Mountain այդ թվում Mountain-ը բացառություն չի ու Mountain-ը այդ թվում անհրաժեշտ է գումար Արտահանում ունեք դուրս գալիս են ձեր թեյերը Հայաստանից։ Այո, ուղարկում ենք հիմնականում Ռուսաստանի Դաշնություն, եղել է դեպքեր, երբ ուղարկել ենք Եվրոպա եւ Կանադա, բայց այդտեղ արդեն ավելի քիչ ծավալներով են։ Կոնկրետ որ խանութներում, որ սուպերմարկետներում կարող են մարդիկ գտնել Ռուսաստանում։ Ռուսաստանում չեմ կարող ասել։ Գիտեմ, որ Օզոնում եւ Ալբրիզում կան on-line հարթակներում կան այդ երկուս, թե բայց արդեն մանրատահվաճառքի կետերից որ խանութներում, որ սուպերմարկետներում կա, դա արդեն չեմ կարող ասել։ Այսինքն ով ձեռք է բերում, որ արտահանի, արդեն ինքն է որոշում, որ խանութներում կվաճառի։ Այո, ընդհանուր առմամբ, այո, բայց կամաց փոխում ենք մոտեցումը ու հետագա մյուս գործընկերների հետ նաև սկսելու ենք վերահսկել թե ինչ խանութներին է վաճառում մեր արտադրանքը, ինչ գնային կատեգորիայում է լինելու, մնացած ամեն ինչ, որ կարողանանք ապրանքի սպառման ուղեգիծը կողմնորոշվել հասկանալ թե ինչ ուղղությամբ է գնում մեր արտադրանքը եւ ով է վերջնական սպառողը։ Հետևաբար նաև վաճառքները կարողանանք բարձրացնել դրա արդյունքում Թեյ արտադրությունը բնությանը ինչ վնաս է հասցնում եւ արդյոք արժի մի քանի տարով դադար տալ թեյ արտադրությունը հանուն բնության պահպանության։ Առհասարակ դադար տալ արտադրությունը չարժի։ Բայց բնության հասած վնասներ կարելի է հասնել մինիմալի կամ առհասարակ ձեռք մնալ վնաս տալուց։ Դա ոնց կարելի է անել, ուղղակի այն բոլոր բույսերը, որոնք որ օգտագործում արտադրության մեջ ձեռք է բերվում վայրի հավաքի միջոցով, ուղղակի պետք է աճեցնել։ Այսինքն հիմնվում են այգիներ, պլանտացիաներ, որտեղ որ աճեցնելու են ուրցը, դարձը, նանան օրինակ խնդիր չկա, շատերն են աճեցնում նանա եւ շատ հանգիստ կարելի է ձեռք բերել արդեն կուլտիվացված նանա, թե վայրի ինչ-որ մի բան։ Մնացած բոլոր խոտաբույսերը կարելի է ժամանակի ընթացքում աճեցնել, որը բնականաբար ավելի լավ կլինի որակի տեսանկյունից դու կարողանաս ամբողջ արտադրական ցիկլը, այսինքն բացի արտադրական ցիկլից, այն նաև աճեցման process-ը վերահսկես եւ ավելի բարձր որակի արտադրանք ունենաս։ Կարծում եմ, որ միակ լուծումը այս հարցի աճեցնելն է։ Աճեցնել, որպեսզի վայրի բնությանը վնաս չհասնի։ Եվ մեծաքանակ եւ փոքրաքանակ մարդիկ կարող են պատվիրել կամ ձեռք բերել կամ առաքում ձեզնից պատվիրել։ Առաքում ունենք, իսկ մեծաքանակ բնականաբար կարող են գնել փոքրաքանակն ուղղակի մոտակա սուպերմարկետներից կարող են ձեռք բերել։ Խոսեցինք, որ թեյ արտադրողների ասոցիացիա է հիմնվելու, այն մարդիկ, ովքեր կուզեն միանալ, ինչպես կարող են գտնել կամ միանալ այդ ասոցիացիային։
Առաջի հերթին պետք է լինեն թեյ արտադրող այդ մարդիկ եւ մենք ունենք Facebook-յան խումբ, որտեղ որ այդ խմբի մասնակիցներ են Հայաստանի երևս եթե ոչ բոլորը, ապա մեծամասնությունը թեյ արտադրողները այդտեղ ներկայացված են այդ խմբում կան եւ ուղղակի պետք է գտնել, եթե թեյ արտադրող են, պետք է գտնել այդ խումբը, միանան այդ խմբին ու եթե մենք հավաստենք գործընկերներից մեկի նախաձեռնությամբ այն միջադեպը ստեղծվել ու եթե թեյ արտադրող են, ապա մենք ստեղծում ենք քայլը եւ արդեն այդտեղ հետագա գործողությունների մասին տեղեկացնենք բոլորին թե ինչ են կանելու եւ ոնց է այդ ամբողջ գրանցման process-ը լինելու։ Դեռևս մի քանի հարց կա բաց մնացած, հույս ունեմ, որ մոտակա ամիսների ընթացքում այդ հարցը կարողանանք լուծել եւ արդեն գրանցենք կազմակերպությունը։ Եվ իմ վերջին հարցը, ինչու մարդիկ գնեն հենց Mountain։ Որովհետեւ սիրով է պատրաստված։ Շնորհակալություն, հետաքրքիր հարցեր։ Հուսով եմ, որ ձեր բոլոր սպասելիքները կարդարացվեն մոտ ժամանակներում եւ դուք ել ավելի կծավալեք ձեր բիզնեսը։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալություն։ Արտադրանք եք լույս ընծայում եւ մենք վայելում ենք։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ։